baby. Ready for this, Lao? Round one. Fight! Mas por que esse carro francês? Esse é que Kung Lao wins. Vamos subir. Քսե տակս քիրիր, դեն գիր հարցներ։ Բայց քեզ ուշ։ Դու ի՞նչ գիտես, քանի եմ գալիս դու ոչե։ Ինչ ա եղել։ Ոչի՞ է։ Քս մնաց։ Մնաց չէ։ Լիգժվ։ Հա, ես քո ընթարապես չեմ խոսում, թանկ չունեմ։ Քե ասես։ Վստանամ քի։ Չեմ ասելու։ Հլասա։ Ամեն ինչ ասելով չի։ Հլասա, դնամ ինչ ա եղել։ Հլասա լավ։ Ամեն ինչ ասելով չի։ Ինչ եմ արել։ Ինչ որ արել է, թող բաց կախա։ Չեմ զանգի։ Հա։ Բայց ինչ եմ արել։ Չոր արել։ Խոսած է լավ է։ Դու անթերին ես։ Ինչ եմ արել։ Անթերին։ Որ իրավունքն իրա հոր։ Action battle. Challenge accepted. Sub-Zero. Scorpion. Kung Lao. Liu Kang. Here we are again. Round one, fight! To me.
Ken wins. Action battle. Kung Lao, Jason Voorhees. Round one, fight! Faction battle. Challenge accepted. Kung Lao, Liu Kang. Round one, fight!
Kung Lao wins.